Լևոն Ջուլֆալակյան, Աղասիմ Մանուկյան, Մնացական Իսկանդարյան, անուններ, որոնք ծանրակշիռ տեղ են զբաղեցնում հայկական ըմբշամարտի խճանկարում, ու մասնավորապես Շիրակյան մարզաշխարհում նրանք դարձան այն հիմնակարը, որի վրա պետք է շարվեր հաղթանակի պատը։ Հայկական իրականությունում կյանքի բոլոր ոլորտներում մերոնց ներուժն ու ներդրումը ակնհայտ ու անժխտելի է։ Ըմբշամարտում Շիրակի մարզը փայլող ոսկին է։ Հաղթանակներն ու ձեռքբերումներն այսքան համակարգված չէին լինի, եթե 1996 թվականին չհիմնադրվեր մարզային ֆեդերացիան, որը մարզաձևին աջակցող ու նպաստող կառույց դարձավ։ Արդեն 2006 թվականից ֆեդերացիան գլխավորեց նախկին ըմբիշ ազգային ժողովի պատգամավոր Մարտուն Գրիգորյանը, ով իրեն բնորոշ խստապահանջությամբ ու պատասխանատվությամբ հետևեց ֆեդերացիայի գործերին ու մասնավորապես ըմբիշների որակական աճին։ Ամենօրյա չերևացող աշխատանքն այսօր շոշափելի արդյունք է տվել։ 2006-ից 2016 թվականներին ֆեդերացիայի նախագահի անձնական միջոցներից ներդրվել է 88 միլիոն դրամ, այդ թվում Սերոբ Գրիգորյանի հուշամրցաշարի վրա ներդրվել է 50 միլիոն դրամ, ըմբիշների հեղինակավոր մրցաշարերի մասնակցելու համար ներդրվել է 18 միլիոն դրամ, ըմբիշների կենցաղի բուժման կազդուրման, թիմերի տեղափոխման, տրանսպորտային ծախսերի, պարգևների ու մրցանակների համար ներդրվել է 20 միլիոն դրամ։ Միջազգային մրցահարթակներում ֆեդերացիայի գործուղմամբ մասնակցել են 40 ըմբիշներ։ Տասնամյա գործնեության մեջ այսօրինակ ուշադրությունն ու ըմբիշների կամային բարձր հատկանիշները բնատուր ուժն ու ձգտումը տվել են որակ։ Շիրակի մարզի ըմբշամարտի ֆեդերացիայի տարեգրության մեջ կարմիրով նշված հաղթական օրերը շատ են։ Արդեն հասուն ու կայացած 20-ամյա ֆեդերացիան այսօր ամփոփում է ձեռքբերումները։ Դրանք շատ են, ուստի առանձնացնում ենք ամենատպավորիչները։ Լևոն Ջուլֆալակյան, Մնացական Իսկանդարյան, Արթուր Ալեքսանյան, Աղասի Մանուկյան, Արսեն Ջուլֆալակյան, Կարապետ Չալյան, Վարշամ Բորանյան, Լևոն Գեղամյան, Ռաֆիկ Մանուկյան, Վահան Ջուհարյան, Էդգար Խաչատրյան, Վաղինակ Մաթևոսյան, Արման Մնոյան, Մխիթար Մանուկյան, Ցոլակ Եղիշյան։
Վերջին 10 տարիներին երկրի մարզական գերատեսչությունների նախարարության ու ազգային օլիմպիական կոմիտեի, քաղաքային ու մարզային իշխանությունների, մտավորականների ու մարզաշխարհի ներկայացուցիչների շրջանում իր մասշտաբներով աշխարհագրական ու մրցանակային ֆոնդով մեծ մասսայականություն վայելող Սերոբ Գրիգորյանի հուշամրցաշարը Գրկին ֆեդերացիայի ձեռքբերումներից է։ Ֆեդերացիայի դիտխոսակիրների մեջ պակասում էր ըմշամարտի վետերանների չեմպիոնը։ Օրերս այդ բացը լրացվեց միջազգային կարգի սպորտի վարպետ Լևոն Գեղամյանի կողմից, ով Հայաստան բերեց վետերանների աշխարհի ոսկե մեդալը։ Եվ վերջապես, հայկական մարզական պատմության մեջ 20 տարվա ընթացքից հետո գյումրեցի դյությազուն Արթուր Ալեքսանյանը Ռիո 2016-ին Գյումրի բերեց օլիմպիական ոսկե մեդալը, վերահաստատելով այն իրողությունը, որ ամբողջ մոլորակում հայ նամպարտելի է։